Այդորացում եք ժողովի մեջ դուս արի, դուս եմ եկել, իմ կաղաքում է, հլեգեք տեսեք ինչ պտի ինձ ասեք, ինչ պտի ասեք, զար ես կաղաքում ապրել են, բոլորս դիտենք ով ով ա, ու կան ես գասալ ավերդի ասեց, ույս ունեմ Շարմազանովի ոչ մեկ մի դեն չիտա, մենք կյանք ենք ապրել այստեղ, հեղինակություն ենք թողել, ընտրություններն ասնելու ա, դու գնալու ես վարչապետի աթոռին բազմես, բայց ես իմ քաղաքացիների խնդիրներով եմ ընդունել. Ես գնում եմ պարլամենտ, որ ավելի շատ հետևողական բարձրացնեմ ձեր ուզող բոլոր խնդիրները, կարմիր գծերներն էլ, արագաչափերն էլ, կուտակայինն էլ, աշխատատեղերն էլ, օր ու գիշեր չեմ տալու իրա, ու Կարա Փաշյանի միայն քննադատի ու պահանջի միայն այն գործիչը, որը որևէ կոմպլեքս չունի. 7 ամսամիջ սարքապետությունը վերցրել է, այն 98-95 թվերը չէ, որ լույս չունենան, գազ չունենան, ջուր չունենան, մեր կենթաղում մի բան չի փոխվել, որ այսօր մենք իրա հետ հույս ենք կապենք, որ ասենք մեր կենթաղը փոխվեց, մենք արդեն շատ լավ ենք ապրում, այս սարքած պետություն է, նոր չպետք է, սարքի, որ դեռ մեզ 20 տարի են պետք լինի, որ այս պետությունը գա խելքի գա, սարքածի ընդհանրապես պետք է կոսմետիկ փոփոխություններ անել, ոչ մի բան չարել, մի հատ ընտանիք ցույց տա, որ իրա կենթաղում իշխանապահությունից հետո բանը փոխվեց. Միանշանակ ես համամիտ եմ, Երևանում կարծեմ արդեն Ալավերդում է, տենց անիկդոտ կա, ասում են նոր տարուց հետո ժողովուրդը խալադելնիկի դուռը բացելու է, մենակ դուխով գխարկել է, ուրիշ ոչ մի բան, մերը ասելով բանան էժանացել է, բանան էժանացել է, ես բոլոր պրոբլեմների մասին խոսելու եմ, ես չեմ եկել իրան վատաբանելու, ես իմ պայքարը ընդդեմ չի, իմ պայքարը հանունն է։